պատիվ նաև հենց պարոն Շիրինյանի փաստաբանին, Բենիկ Գալստյանին, ով ունի պինդ նյարդեր և կկարողանա ամեն դեպքում այս իրավական աբսուրդի պայմաններում փորձել ցույց տալ իրավական կողմը հարցի։ Ես հույս ունեմ, որ բոլոր դեպքերում դատարանը նաև այդ ամենին կարձագանքի պատշաճ կերպով։ Այսքանը կարող եմ ասել, սիրով պատասխանեմ։ Պարոն Վարդևանյան, 3-2 ամսով կալանավորվել է Սյունյաժ ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը։ Դուք ինչպես կորակեք այս կալանավորումը և ստացվում է, որ Սյունիքի համայնքապետերի հետ նաև Սյունիքի պաշտպանության գործին լծված մարդիկ են, հա, կալանավորում։ Կարծես թե բոլոր հնարավոր անձինք են կալանավորվում, եթե դուք գտնեք մեկ եւս մի հեղինակություն վայելող անձ Սյունիքի մարզից, ով որ զենքը վերցրել եւ պաշտպանել է Սյունիքը, ամենայն հավանականությամբ կարող եք այդ մարդուն փոխանցել, որ իրեն էլ առաջիկայում պետք է ձերբակալեն կամ կալանավորեն։ Կրկին, իրավական տրամաբանությունը, որ հասկանաք, ինչ աբսուրդի են վերասը։ Միջնորդությունը, որը դատարանը բավարարել է 2020 թվականի նոյեմբերին ներկայացված միջնորդությունն է։ 2020 թվականի նոյեմբերից հետո Աշոտ Մինասյանը դրսևորել է բացառապես պատշաճ վարքագիծ, միշտ եղել է վարույթ իրականացնող մարմնի տրամադրության տակ։ Նույն այդ վարույթ իրականացնող մարմինը ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոց է կիրառել։ Այսքան ժամանակ է անցել, ոչ մի նոր հանգամանք չի ներկայացնում ԱԱՍ-ն, բայց Աշոտ Մինասյանին կալանավորում են։ Սա Սյունիքի, կարելի ասել, հանձնման, գլխատման, տարատեսակ կարիդորների եւ այլ հարցերի օպերացիայի շրջանակներում է։ Կրկին, ստեղ իրավական ցույց չկա։ Ես երեք մի համեմատական էի անցկացրել, որ ցավում եմ, որ վերաքննիչ քրեական դատարանում կորոնավիրուսային համավարակի մի նոր շտամ է հայտնվել, Արմեն Դանիելյանական շտամը, որը շատ ագրեսիվ կերպով տարածվում է եւ որը ոնց կորոնավիրուսն է սպառնալիք մարդու կյանքին եւ առողջությանը, այս շտամը եւս սպառնալիք է կյանքին եւ առողջությանը մարդկանց, բայց նաեւ մեր պետականության։ Երբ մենք ունենք դատավորի կարգավիճակով հանդես եկող մարդկանց, որոնք նման մակարդակի իրավաբանություն են կատարում, այլ կերպ ասած իրավաբանություն չեն անում, այլ քաղաքականություն միգուցե եւ այլն, մենք ունենում ենք շատ վտանգավոր իրավիճակ։ Այն, որ այս իշխանությունները բոլորին ինչ հնարավորություն ունենան կալանավորելու են, դա էլ է փաստ, որտեղ կներեք, եկեք անկեղծ եւ ազնիվ լինենք։ 2018 թվականից ի վեր միակ բանը, որ կարողանում են այս մարդիկ անել, դա կալանավորումն է։ Միակ բանը, դրանում են միայն հաջողում։ Երկրի անվտանգություն, սոցիալ-տնտեսական հարցեր, դրանցից յուրաքանչյուրում իրենք միայն անհաջողության են մատնանում։ Բայց այդ կալանավորումների հարցում շատ ճիշտ մեթոդոլոգիաներ կարողանում ենք իրարել, ցավոք սրտի նաև դատարաններն էլ այդ դիմադրությունը չեն ունենում դրա դեմն առնելու։ Սա է իրականությունը։ Պարոն Վարդովանյան, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր այս կամ այն չափով կապված են Հայաստան Դաշինքի հետ, իրենց սպառնում է, հա, որ ի վերջո նրանց վերաբերյալ քրեական գործեր կհա։ Կներեք, Հայաստան Դաշինքը չի այստեղ միայն հարց։ Ստեղ, այո, ստեղ ավելի շատ դուք հարցը որ դիտարկեք այն դիտակետից, որը ավելի մոտ է իրականությանը, դա որևէ կերպ այլ կարծիք ունենալն է այս իշխանությունների վերաբերյալ։ Ցանկացած այլակարծությանը դեմ են այս մարդիկ եւ դեմ են վճռական ձևով, այսինքն դա ինչպես է լինում բռնապետություն։ Բռնապետությունը, ինչպես ասում են, դա պոզով փոչով կենթանի չէ, դա ունի որոշակի խայ կանոններ։ Բռնապետության ամենակարևոր կանոնը դա ռեպրեսիաներն են, դա կալանավորումներն են, որն էլ ինտենսիվ անում են եւ պատական չի անում։ Սա շատ կարևոր։ Այն, որ մենք ունենք այսքան մարդիկ, որոնք իրենց կենսագրությունով ապացուցել են, որ իրենք պատշաճ վարքագիծ դրսևորող են, իրենք իրավախախտ վարքագիծ չունեն, իրավահպատակ վարքագիծ ունեն, բայց իրենց հանդեպ քրեական հետապնդումներ են առնում, կալանավորումներ են կիրառվում, դա մեկ նպատակ ունի՝ վախի մտնելով ստեղծելու։ Ուրիշ տարբերակ ես այստեղ չեմ տենում, որտեվ չկա այդ։ Այլ արձև, որ միջազգային հանրությունն է համառորեն լռում դրա վերաբերյալ, որը նախկինում լրիվ այլ ձև էր լինում։ Հիմա նույն ՊՊՑ գնդի դեպքում միջազգային հանրությունը ագրեսիվ արձագանքում էր, որ պետք է իրավունքներ չխախտվեն եւ այլն եւ այլն, բայց այս դեպքերով որևէ արձագանք դուք չեք լսի։ Սա է իրականություն։ Ես եմ շնորհակալ։